Ողջույն, սիրելի հետևորդներ, շատ ուրախ եմ, որ շատանում ենք, դա ավելի է ոգևորում, որ ավելի շատ աշխատեմ։ Քանի որ հաշված օրեր են մնացել սիրո տոնի հետ կապված, ձեզ ուզում եմ ցույց տալ, ինչպես պատրաստել այսպես ֆետրից փոքր սրտիկներ, դե կարող եք դուք մեծանել կամ ավելի փոքր, ինչպես որ դուք ցանկանաք։ Սա սովորական ֆետրը, վրան ես կտրտել եմ այսպես մաներ, փոքր գիփյուրներ, ամրացրել եմ նախ ֆետրի վրա, կարել եմ, չեմ կպցրել, ամբողջը այսպես կարել եմ, սա նոր վերջում արդեն ամրացրել եմ այսպես իրար։ Եթե ընթացքում անեք, մի քիչ արդեն դժվարություն կլինի աշխատել վրան։ Սա ինքը կաշի է, բայց նաև կան այսպես փայլուն ֆետրներ, որ ավելի հեշտ են։ Սա ուղղակի կաշի էր, այստեղ մեզ մոտից եմ վերցրել, չգիտեմ Հայաստանում կան թե չէ, բայց AliExpress-ում կա ֆետրա ինքը, վրան փայլեր։ Եվ այսպես տարբեր երանգների սրտիկներ։ Մեզ ինչա հարկավոր։ Առաջինը դա այս բամբակից, հա, սինտիպոն։ Կարող եք եւ սա օգտագործել եւ գլատկին, որովհետեւ եթե հանկարծ ձեզ մոտ ֆետրը, հիմա այս տարբերությունները ցույց կտամ, եթե ֆետրը շատ բարակ է, սա տակից արդեն ինքը այսպես ուռուցիկներ կերևան, եթե հաստ է, ուրեմն նորմալ է։ Հիմա ուզում եմ ֆետրի տարբերությունները, այսպես 3 տեսակի ֆետրը վերցրել, որպեսզի տարբերությունները ավելի ցույց տամ։ Սա մեզ մոտից եմ գնել, նայեք ինչքան բարակ է, այսպես որ նայում եք, ինքը ինչ-որ որակն էլ այդպես չի փայլում, ոնց որ հիմա ինքը չի երևում, բայց բավական թափանցիկ է եւ անվորակ։ Եթե պետք է հետագայում նման գործ, նման սրտիկ կամ ամպ, չգիտեմ, ինչ-որ ցանկանաք, պատրաստեք մանկական երեխայի օրոցի խաղալիքի համար, եթե ուզում եք որակյալ ապրանք, ուրեմն սա խորուրդ չեմ տա։ Ինքը շատ-շատ բարակ է, ինքը իբր երևի թե 1 մմ է, բայց շատ թափանցիկ է։ Եվ այսպես հաստով էլ չեք կարող պատրաստել, սա ավելի շուտ ինչ-որ մի նկար պատրաստելու համար է, այսինքն կարող եք ինչ-որ գլուխ անել, հա, կամ եթե պետք է կոպիտ ինչ-որ մի բան, որ ամրացնեք պատին, կախեք պատից, հետո վրան սրտեր կամ ինչ-որ հետաքրքիր, չգիտեմ, արջուկ, ինչ-որ մի բան, այդ դեպքում կարող եք, բայց սրանով պատրաստել նման սրտեր կամ մեկ ուրիշ իրեր, խորուրդ չեմ տա, որտեղ ինքը շատ է կոպիտ, ինքը ճիշտ չի կանգնի։ Ես սա պատվիրել եմ AliExpress-ից եւ շատ գոհ եմ, ինքը փափուկ է, իր հետ շատ հեշտ է աշխատել ու չի դեֆորմանում քո աշխատանքը, ամենակարևորը։ Հիմա մեկ էլ մեզ հարկավոր է վիկրոյկաներ։ Վիկրոյկաները կարող եք գտնել Google-ում, բավական շատ են, այնտեղ ուշադրություն դարձրեք, նշված է լինում, ինքը պետք է հանեք A5 ֆորմատով, թե A4, որովհետև հնարավոր է, որ դուք հանեք, ինքը A5 լինի, հանեք A4, արդեն ինքը բավական մեծ լինի։ Սա ես ինքս եմ արել ձեռքով, այդպես ուղղակի թուղթը ծալել եմ, այստեղ եմ նշում արել, քանի սանտիմ եմ ուզում, այսպես ուղանկյուն եմ, հա, իրեն այսպես արել, ու հետո քիչ-քիչ կտրել եմ, տեսնեմ ինչպես է հարմար, որ այստեղ ներքևում է այսպես մի փոքր սուրություն լինի։ Ուրեմն, դնում եք այսպես կտորի վրա, եթե ունեք մարկեր, որը որ հետո ջնջվում է, ուրեմն դրանով կարող եք անել, եթե ոչ, դնում եք գրիչով եք գծում կամ մատիտով եւ կտրում եք այսպես, եւ այսպես կողքերով հիմա կտրեմ, այսպես կտրում եք։ Ես սովորաբար այս փոքր հատվածները պահում եմ,
որովհետև լինում են, որ աչքեր մի փոքր քիթ, այդպես հարկավոր է լինում։ Հիմա թելի հետ կապված։ Թելերը պետք է ընտրեք անպայման նույն երանգի, ոչ թե ավելի մուգ։ Այստեղ չի երևում, բայց սա մի փոքր մուգ է սրանից։ Սա ավելի շատ է սազում, եթե ես սրանով անեմ, ինքն ինքի մուգ կլինի ես եզրերը։ Թելը անցկացնում եք մեկ տակով, պարտադիր երկու տակով չանեք, որովհետև գործվածքի ընթացքում, կարելու ընթացքում մեկը միշտ խանգարում է։ Ուրեմն, ես սկսում եմ կողքից, երբեք չեմ սկսում այն կյունից կամ այս այն կյունից, ինչու, որովհետև, երբ որ հետո սինձիպոնը պետք է լցնենք, եթե այստեղ է բաց, ինքը շատ հեշտությամբ կարողանում եք այստեղ լցնել, այստեղ, իսկ եթե այստեղից սկսեք, հետո այս այն կյունը շատ դժվար է կարողանալու սինձիպոն լցնել, դա համար այստեղից ենք սկսում կարել։ Ուրեմն, այսպես անցկացնում ենք այստեղ։ Եթե կդժվանաք, այստեղ կարող եք քորոց ամրացնել։ Ձեռքը, որ այստեղ դնում եք, դա ոնց որ ասեղի ու այս ֆետրի կարգավորում եք, թե ինչպես անեք, այսպես։ Եթե այսպես անեք, ուղղակի մեկը առաջ կանեք, մեկը հետ, այսպես։ Եվ եթե կդժվարանաք ճիշտ հավասար այստեղ գծիկներ անեք, կարող եք ձեր մատերի վրա այսպես փոքր գծիկներ անել ու հետո ըստ այդ գծիկների կարել։ Ես արդեն բավական ժամանակ անում եմ սա, ինձ համար ավելի հեշտ է։ Ես այսպես կառավարում եմ իմ մատը ներքև վերև և ինչքան որ հարկավոր է, ասեղը այսպես պահում եմ և մտցնում։ Ուրեմն, ասեղը այս կողմ, թելը այս կողմի վրա է, մտցնում եք այստեղից, աշխատում եք հավասար լինի։ Առաջինի համար այսպես թելը վերցնում եք և ձգում, որ թելը ստանաք դեպի վերև։ Հաջորդ շարունակությունը կարելու համար մեզ հարկավոր թելը լինի վերևամասում։ Հիմա թելը տանում ենք դեպի այս կողմ, ասեղը էլ ինչպես միշտ այսպես մատի օգնությամբ ուղում ենք, որ ճիշտ մտնի։ Աշխատում եք իրար մի քիչ մոտ անեք, բայց շատ մոտ չէ, որտեվ սիրուն չլինում։ Այսպես հանում եք։ Այստեղ այսպես մնում է։ Անցկացնում եք հետևի կողմից թելի միջով և ձգում եք։ Որ ձգում եք, արդեն ինքը թելը կրկին վերևում է լինում։ Դա շարունակությունը, էլի նույն գործողությունը։ Ես այսպես եմ անում և մի անգամից հետևից մտցնում եմ նորից։ Եվ այդտեղ մի անգամից, եկ, մի անգամից հետևից մտցնում եմ ասեղը թելի մեջ։ Որպեսզի մեկ անգամ թելը չքաշեմ, հետո նորից նոր այսպես չանեմ, հետո թելը գտնեմ, այդպես չանելու համար այսպես արագ-արագ մտցնում եմ, հետո սա։ Նայեք, ինքը թելը իրանից մուգ չի, դա համար ինքը սիրուն է լինում, իսկ եթե մուգ լինի, այստեղ պարզ կերևա, մանան եթե մի փոքր այս կողմ անկողմ արած լինեք, ովելի շատ պարզ կերևա։ Եվ այսպես կարում ենք հասնենք այստեղ, հա, ցույց տամ։ Հասանք արդեն այստեղ, այս մեջտեղի հատվածը։ Հիմա այստեղ մեկ հատել ենք այստեղ, արդեն հիմա մեջտեղը պետք անենք, մեջտեղը նորից նույն ձևով հետևից ենք բերում, իսկ հաջորդը
արդեն մեջտեղից հետո սկսված մեկ հատը պետք է դրսից անել, այսպես, դեպի ձեզ, այսպես պետք է մտցնել, ինչու, որովհետև որ ինքը թելը այստեղ ճիշտ նստի, եթե դուք հիմա մյուսով էլ անեք, այստեղ ուռում է ինքը, թելը ճիշտ չի նստում, ես շատ-շատ եմ այդպես փորձել, այդ հատվածում շատ սիրուն չի լինում համանդ, հետո որ սինթիպոնը լցնում եք, հիմա կարենք մինչև այստեղ, հետո որ սինթիպոնը լցնենք, հիմա պետք է լցնենք սինթիպոնը, արդեն հասել ենք այստեղ, մի փոքր ինքը անցք է մնացել, այսպես, հիմա ես ունեմ այսպես հին մկրատայինքը, սուրճի ինքը չի կտրում, ես դրանով եմ լցնում սինթիպոնը, այսպես վերցնում եմ և մտցնում, կարող եք մատով էլ մտցնել, մարդիկ կան փայտով են մտցնում, բայց ինձ շատ հարմար է այսպես, ճիշտ է մի քիչ զգույշ պետք է լինել, կոմճկուտով, փայտերով չեմ կարողանում, ճիշտ ասած, որ այդպես ուղիղ լինում ենք, մատով շատ դժվար է, ուրեմն պետք է շատ մեծ անել անցքը, որպեսի թելը նայում ենք, որ չմտնի, այսպես սկսվում այս մի եզրը, այսպես անկյունը լցնում ենք, մկրատով շատ հեշտ է այս անկյունները մտցնել, ինչքան էլ որ փայտերով կամ մինչերով մարդիկ կան չինական փայտերով են լցնում, այս անկյունները լավ չի, նայք լավ չի լինում, իսկ եսպես կարողանում եք իրան կառավարեք, և այս մյուս կողմը, շարունակում ենք արդեն նույնիսկ իրան փակել, եթե զգում եք, որ այստեղ դեռ դատարկ է, մի փոքր որ փակում եք, արդեն այստեղ փակվել են, պետք է կրկին ավելացնեք, այդտեղ իրոքից մկրատը շատ-շատ անհրաժեշտ է, որ իրա սուր հատվածով մտցնեք, մի քիչ պետք է ուշադրի լինեք, դեմ որ ինքը մի քիչ քյոր լինի, ինքը ոչ մի բան չի անի, նայեք, այնքան լցնեք, որ ինքը ոնց որ այսպես մեկտեղ շատ չնի, մեկտեղ քիչ, կամ ինքը պետք է հավասար լինի, հենց դա էլի սիրուն, կարծում եմ դժվարություն չկա, ինձ թվում է հասկանալի է, կարևոր է կարելու ձևն, այսպես կարելով կարող եք թաշկինակի եզրերն եք կարել, շատ իրերի եզրեր կարող եք այսպես կարել, վերջում այսպես ամրակարենք տալի և նույն անցքից, նույն անցքից մենք այստեղ մեջտեղից հանում, վերջում, այսքան է մեր սրտիկը պատրաստ, սա մի քիչ ուրիշ է, ես մի քիչ ձեռքով եմ արել, սա վիկրուկան ճիշտ ասած չկտա, որտեղ ես չեմ կարում անկողնու պարագաներ կամ այսպես էլ ինչ-որ բաներ չեմ կարում, սա դիզայնի համար է հատուկ, շատ կան որ ցանկանում են նկարի պաստավ կան, հա այսպես անկյուններում ինչ-որ բաներ ավելացնել, դրա համար եմ օգտագործում, այսպես ինքը շատ հեշտ է, այսօր այսքանը, եթե կհետաքրքրի ավելի մեծ սիրտ, ինակ այսպես և վրան ինչ-որ մի բան գրված, ինչպես ասեղնագործեք, կարող եք ինձ գրել, ես կտրամադրեմ էլի մեկ օր,
Ձեզ ցույց կտամ անպայման։ Իսկ այսօր այսքանը։ Պակա։ Եթե հավանում եք այս, որովհետև շատ կարևոր է ալիքի համար, ավելի YouTube-ը ավելի շատ է ցույց տալիս մարդկանց, քան եթե լայքեր չկան, իրան թվում է թե շատ անհետաքրքիր տեսանյութ է եւ չի տարածում։ Այսքանը։ Պակա։